անդրադարձել ենք խմբակցության աշխատանքներին, ներքաղաքական ներկուսակցական խնդիրներին։ Դուք գիտեք, որ 2 օր առաջ լուրջ պատմական, եթե կարելի այդպես, իրադարձություն տեղի ունեցավ եւ ընդդիմության եւ իշխանության միջեւ վերաստորագրվեց, վերափոխված, բարեփոխված նոր ընտրական նորից գրքի նոր տարբերակը, որը հերթական անգամ եկավ ապացուցելու, որ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը, Հայաստանի իշխանությունները ամենաշահագրգռվածն են, որպեսի 17 թվականի պարլամենտական ընտրությունները լինեն օրենքի տարին համապատասխան եւ գործնական բոլոր քայլերը պետք է ձեռնարկեն, որպեսի այն նույնիսկ առաջարկները, որոնք տարիներ շարունակ մեր ընդդիմադիր գործընկերները ներկայացնում են, մենք գնացել ենք նաև այդ փոխզիջման, որպեսի 17 թվականի պարլամենտական ընտրությունների ընթացքի եւ արդյունքների վերաբերյալ մեր հանրության վստահությունը լինի հնարավորինս բարձր եւ այս ջենտլմենական համաձայնագրով, եթե կարելի այդպես ասել, որովհետեւ իրոք սա ջենտլմենական քայլ էր եւ ընդդիմության եւ իշխանության կողմից, որովհետեւ շատ լուրջ աշխատանք կեր պահանջում եւ փոխզիջումային, մենք հասանք նրան, որ այլևս կա քաղաքական համաձայնություն եւ իշխանությունները գործնականում արեցին հնարավորը, որ 17 թվականի ապրիլյան խորհրդանական ընտրությունները գոնե ընտրական օրենսգրքի մակարդակով մեր ընդդիմադիր գործընկերներին բավարարում է։ Հետևաբար նաև դուք տեղյակ եք, որ հանրության ներկայացուցիչները եւս դրական են արձագանքել այդ համաձայնությանը։ Նաև քննարկել ենք ապահովական փոփոխությունների հարցը, քննարկել ենք համակարգային փոփոխությունների շարունակականության հարցը։ Թերևս այսքան, եթե հարցեր ունենաք, սիրով պատասխանեմ։ Դերևս ժամկետներ կան, քննարկումները շարունակվում են, բնականաբար կլինեն փոփոխություններ կառավարության կազմում, բայց ժամկետները դեռևս սպառված չեն եւ օրենքով սահմանված կարգով եւ ժամկետներով մենք ձեզ կներկայացնենք կառավարության մեր ապագա տեխնացումներին։ Քանի դեռ հաշվի առնելով այն հանգամանքը, որ քննարկումները շարունակվում են, բնականաբար անուննել հրապարակելը կոռեկտ չէ։ Իսկ այս նիստի մասնակցությունը Մովի Կաբրայանը նախի պատճառը։ Ոչ։ Ոչ։ Եթե դուք գրում եք, որ Հովի Կաբրայանը Հայաստանում չէ, դուք գրում եք, դուք ինձ հարցնում եք, բավականին դուք ասելով ձեր գործընկերները, մամուլ, դուք այսօր բոլոր կայքերում գրեթե գրված է, որ պարոն վարչապետը մեկնել է արտերկիր։ Հիմա դժվար թե պարոն վարչապետը ֆիզիկապես հնարավորություն ունենա լինելով արտերկրում մասնակցել մեր նիստին։ Ոչ, նախկին վարչապետ, ավելի ճիշտ։ Ներկա չէր։ Ես ուզում եմ ձեզ ասեմ, որ չկա Տիգրան Սարգսյանի, Հովիկ Աբրահամյանի և այլ կադրեր, կա Հայաստանի Հանրապետական Կուսակցության միասնական թիմ, թե Տիգրան Սարգսյանը, թե Հովիկ Աբրահամյանի կառավարությունը, թե Կարեն Կարապետյանի կառավարությունը, մենք բոլորս մեկ քաղաքական թիմ ենք եւ այդ մեկ քաղաքական թիմը ունի մեկ առաջնորդ՝ Սերժ Սարգսյան։ Եվ ինչպես Տիգրան Սարգսյան եւ Հովիկ Աբրահամյանի կառավարության ամբողջական պատասխանատուն եղել է Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը, այդպես նաև այսօր նորանշանակ վարչապետ Կարեն Կարապետյանի կաբինետի ամբողջական պատասխանատուն ևս լինելու է Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը։ Բնականաբար պարոն վարչապետը կունենա, ինչպես Հանրապետության նախագահն ասեց, լուրջ գործառույթներ, նաև ազատություն, որպեսզի իրականացնի կյանքի կոչի այն իդեաները, որի համար նա նշանակվել է վարչապետ։ Այո։ Երեք պարոն վարչապետը ազգային ժողովում ասել է, թե ինքը ում է տեսնում ապագա կառավարության կազմում եւ ասել է, որ մեզ համար դոգմա չէ կուսակցական պատկանելությունը։ Եվ սա խոսում է հանրապետական քաղաքական թիմի, քաղաքական իշխանության լայնախորության մասին։ Մեզ համար կարևոր է, որ
linen martic, ofcher unenan tsragrer, voronts tsragrere hamahunj lini mer tsragrerin, me yev meng bolores miasin entanank arach barepokhumneri tsanaparo, vorovhetev barepokhumneri aisor che vor sksvele, barepokhumneri meknarki masin aisor che vor khosvele, dektemberi 6-i samadrakan barepokhumnerits heto petervar 12-in hanrapetutyan nakhagah Bagramyan 26-um petakan avakanu het handipan zhamanak hstak nakhanashets այն ուղիները, ճանապարհները եւ բարեփոխումների անհրաժեշտությունը, շատ դեպքերում նաեւ ռադիկալ բարեփոխումների անհրաժեշտությունը, որը վերահաստատվեց նաեւ վերջին խորհրդի նիստի ժամանակ հանրապետության նախագահի կողմից։ Այո, ոչ, Հայաստանի հանրապետական կուսակցությունը այն մարմինն չէ, որը պետք է քննարկի համաներման խնդիրը, դա Հայաստանի հանրապետության նախագահի մենաշնորհն է, օրենքով սահմանված կարգով, եթե նման բան լինի, ուղարկվի նման օրենքի նախագիծ ազգային ժողով, ազգային ժողովը կքննարկի։ Այս պահին մենք որևէ բան չենք կարող ասել։ Ես հասկանում եմ, որ դուք մեծ եք գայթակղությունը ձեր հարցերին պատասխանելու, բայց ես արդեն պատասխանեցի։ Կոռեկտ չէ, քանի դեռ քննարկումները չեն ավարտվել, ես խոսեմ։ Էական փոփոխություններ լինելու է։ Էական փոփոխություններ լինելու են, եւ էականը չի վերաբերում միայն քանակի, միշտ չի որ քանակը որակ է բերում։ Էական փոփոխություններ լինելու է, կլինի նաև կառավարության ծրագիրը, կքննարկենք ծրագիրը, կներկայացնենք ձեր դատին, դուք ավելի հետագայում ավելի լուրջ նյութ կունենաք, թե քննադատելու, թե քննարկելու, թե պաշտպանելու, դա արդեն դուք կորոշեք։ Այնուամենայնիվ այս պահին քննարկումները շարունակվում են եւ ես կոռեկտ չեմ համարում որևէ անուն հնչեցնել։ Սիրով։ Մի հատ ավարտեմ, հետո դու կլրացնես, հա, որպես ջենտլմեն լսի աղջկա հարցին, մի րոպե լսի։ Ուրեմն չեմ ուզում էլի, լավ, ոչ կորեկտ բան ասեմ, բայց լավ պետք է ասեմ, ոչ կորեկտ չի, բայց երեխեք, վարչապետը, վարչապետի պաշտոնը, ինքը չպետք է գնահատականը տրվի նիստ վարելով, ձեր հարցը կներեք, ոնց ասեմ, ամբողջ որպես չնեղացեմ, ամբողջական չի, օբյեկտիվ չէ, որովհետև վարչապետի պաշտոնը այն պաշտոնը չէ, որ դուք ասեք վարչապետը լավ հարցին պատասխանեց կամ լավ նիստ վարեց, ուրեմն մենք ասենք լավ է աշխատելու, թե չէ։ Կարեն Կարապետյանին ճանաչում եմ երկար տարիներ, բայց Կարեն Կարապետյանի եւ նոր կաբինետի եւ խնդիրների եւ տեսլականի լավագույն գնահատականը տվել է հանրապետության նախագահ, ավելի դիպուկ քան կառավարության փոփոխության անհրաժեշտությունը, ինչպես ներկայացրել հանրապետության նախագահը, դժվար թե մենք կարողանանք ներկայացնել։ Դե համար հղում արեք հանրապետության նախագահի խորհրդի նիստի ելույթի եւ ամեն ինչ կիմանաք։ Իսկ այն, որ ինտելեկտուալ ազնվորությունը պրոֆեսիոնալ է, այստեղ նոր չէ, նորություն չէ, որ ես պետք է ասեմ, ես չէ, որ պետք է գնահատական հնչեցնեմ, փորձ ունեցող ազնվորությունը մեր քաղաքական թիմի ներկայացուցիչ է։ Այսօր չէ, որ նա սկսել է համագործակցել Հայաստանի Հանրապետական կուսակցության հետ, դեռևս 2009 թվականին Երևանի ավականու ընտրությունների ժամանակաշրջանում նա ընդգրկվեց Երևանի ավականու հանրապետական նախընտրական ցուցակում, այնուհետև Երևանի ավականու հանրապետական խմբակցության կողմից եւ Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մամուլի կողմից առաջադրվեց Երևանի քաղաքապետ, այսինքն չպետք է զարմանալ։ Եվ ինձ զարմացնում են բոլոր այն գնահատականները, հյուսիսից է եկել, արևմուտքից է եկել, ոչ մի տեղից չի եկել, մարդը Հայաստանում ծնված, մեծացած մարդ է եւ Հայաստանից է եկել, ոչ մի տեղից չի եկել։ Իմի յուրաքանչյուրս կարող են գնանք մեկ այլ երկրում աշխատենք, բայց գնահատականներ հնչեցնել հյուսիսից է եկել թե հարավից, կարծում եմ օբյեկտիվ չէ։ Եվ ուզում եմ օգտվելով վարույթից նաև շնորհակալություն հայտնել վարչապետ Աբրահամյանի կաբինետին, վարչապետ Աբրահամյանին, այն ծանրակշիռ, այն մեծածավալ ավելի ճիշտ գործունեության համար, որ 2.5 տարիների ընթացքում իրականացրել է վարչապետ Հովիկ Աբրահամյանի կառավարությունը։ Մենք և դրականի, և բացասականի տերն ենք։ 99 թվականից Վազգեն Սարգսյանի, Արամ Սարգսյանի, Անդրանիկ Մարգարյանի, Սերժ Սարգսյանի, Տիգրան Սարգսյանի, Հովիկ Աբրահամյանի, այսօր արդեն Կարեն Կարապետյանի կառավարության և բացասական և դրական
գործունեության համար պատասխանատու ենք ամբողջությամբ։ Աստված տա, այս կառավարության ձեռքբերումները շատ ավելի շատ լինեն, քան նախորդ կառավարությունները։ Դրանից քշայի միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Իսկ հիմա Տիրար ջան հանդիպ խնդրեմ։ Հա ջան, միայն ինձ վարել։ Նախ դաշնակցական նախարարները վարչապետի կողմից չեն նշանակվել։ Դաշնակցական նախարարները, մեր հարգարժան գործընկերները, նշանակվել են պարակառավարության ներկայացուցիչներ, հայ հեղափոխական դաշնակցություն եւ Հայաստանի Հանրապետական կուսակցություն կոալիցիոն հուշագրի հիման վրա, եւ ես չեմ կարծում, որ մենք պետք է այնքան պրիմիտիվ դարձնենք մեր այսօրվա զրույցը, որ մարդկանց գնահատականները տանք իրավունք ուներ, իրավունք չուներ, ինչի այս պահասեն։ Բա վարչապետա, հոգնա, երկրի վարչապետա, ինչի Անդրանիկ Մարքանը չէր ասում, կամ բա վարչապետա, ինձ Գալուս Սահակյանը, որը կարող է 10 անգամ դիտողություն անել, շատ նորմալ է, դիտողությունը, եթե արվում է ուղղվելու ճանապարհով, շատ նորմալ է, շատ նորմալ է։ Իսկ ով որ մեղավոր չի, թող առաջինը նա քարնի դա։ Եթե մեզ թվում է մենք ամենագետներն ենք, մենք ամեն ինչ գիտենք, մեզ չի կարելի դիտողություն անենք, ուրեմն մենք սխալ ճանապարհ ենք ընտրել։ Ուրեմն մենք պետք է գնանք ինչ-որ լրիվ այլ գործով զբաղվել։ Բա վարչապետը նրա համար է, որ մեկ-մեկ իր նախարարներին դիտողություն անի, նախարարը նրա համար է, որ մեկ-մեկ վարչապետին համոզի իր կարծիքի ճշմարտացիությունը։ Սա քաղաքական բանավեճ է։ Եվ ես գոնե որպես քաղաքական գործիչ զարմացած եմ, Տիրար ջան, քո բարձրացրած հարցից։ Միգուցե ֆուտբոլի պարտության ազդեցությունն է, ոչինչ։ Դուք դեռ մաչ ռեմաշի հնարավորություն կունենաք։ Հա ջան, չեմ ասում, այդպես է, եղբայր։ Այդ դեպքում ինչպես կպատասխանեք մեջբերեմ ընտեսությունը շատ-շատ ծանր վիճակին ասել։ Յուրաքանչյուրս ունենք մեր գնահատականները։ Կարիք չկա պատասխանեմ։ Ընտեսությունը շատ ավելի ծանր վիճակներում ա եղել 90-ականներին եւ 2000-ականների սկզբին։ Եվ ելի Հայաստանի Հանրապետական կուսակցության, եւ ոչ միայն Հանրապետական կուսակցության, բայց այն ժամանակ նաեւ Հանրապետական եւ կոալիցիոն մեր գործընկերների ջանքերով վերականգնվել է եւ մենք ապահովել ենք երկինչ տնտեսական աճ։ Ես հուսով եմ, որ լավ ժամանակները Հայաստանի տնտեսության համար, Հայաստանի արժեքային համակարգի համար, մեր ժողովրդի տեսլականների համար առջևում են։ Եվ օգտվելով առիթից, ես բաց չէի ավարտել։ Շատ դեպքերում դա է կյանքը, որտեղ կան մարտահրավերներ։ Հիմա ես եթե կանեմ ասեմ, բոլորը չաղ բախտավոր ու երջանիկ ենք, այդպես չէ, բայց խնդիրը նա է, որ մենք պետք է քայլեր ձեռնարկենք, առաջ գնանք։ Եվ շատ նորմալ է, որ նաև վարչապետը ռեալ գնահատականներ է հնչեցնում, որ կա խնդիր եւ այդ խնդիրը պետք է լուծել։ Միգուցե ես այլ կերպ մեկնաբանեմ, վատ է, վատ արագույնն է, ծանր է, դրանք ացականներ են, որոնք յուրաքանչյուրս կարող է, դա մարդու ռազմակարտության եւ խոսքի ազատության իրավունքն է, յուրաքանչյուրս մեր ձեւ կարող է ներկայացնել։ Կա խնդիր, կա խնդիր։ Խնդիրը պետք է լուծվի, պետք է լուծվի։ Խնդիրը ինչպես պետք է լուծվի, կլինի կառավարության ծրագիր, կիմանաք։ Պարոն Շամոզյանը, տարբերությունը ունի խնդիրներ, այսպես բարձրացնում բաժանային շատեր նշել են, որ ունենք խնդիրներ, բայց նման գնահատական դերերս առաջին անգամ է, որ շահազանց շատ Դա պարոն Կարապետյանի, իրավունքն է, եւ նա որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ Հայաստանի Հանրապետության նորանշանակ վարչապետ իրավունք ունի իր կարծիքը արտահայտել։ Ես իմ կարծիքը արտահայտեցի, միշտ, եւ երեկ, եւ այսօր, եւ վաղը։ Դուք ուզում եք այն ինչ որ ես, դուք լսեք, ես ասեցի այն ինչ որ կա։ Մեր երկրում կան խնդիրներ, տնտեսությունում կան խնդիրներ, դրանք կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ, եւ դրա համար մենք ոչ թե պետք է խոսենք պրոբլեմներից, այլ պետք է դեղամիջոցներ գտնենք, որպեսզի բուժենք օրգանիզմը։ Իսկ ընտրություններից 6 ամիս առաջ չափազանց բաց տնտեսությամբ ինչպես է։ Ես շուտով կլինեն թիմ ընտրությունները եւ դուք կտեսնեք։ Շուտով կլինեն թիմ ընտրությունները եւ կտեսնենք, ում են վստահում, ում չեն վստահում։ Ես ասեմ, մենք բազմակարդության կողմնակից ենք, բարձ մասնակցության եւ մրցակցության կողմնակից ենք։ Սեպտեմբեր 18-ին միշարք համայնքներում, միշարք ասած տասնյակ համայնքներում ընտրություններ, հոկտեմբերի 2-ին երկու կարևորագույն համայնքներում, ասենք Երևանից 2 կարևոր մեծ համայնքներում, Վանաձորում եւ Գյումրիում էլի կլինեն համայնքներ, մենք
Գյումրեցիները, վանաձորցիները եւ բոլոր համայնքների բնակիչները իրենք կորոշեն, ում են վստահում, ում չեն վստահում։ Ավարտեցինք։ Շնորհակալություն, տեսնում ձեզ։